Probleme. Ich gehe mir keine Wand geschenkt, mag mir zu nichts. Wenn du uns den Karo sehen. Probleme. Es hat ja nicht ein Gerüchtern mit ihnen. Die Ägyptosen, wo sie senken, wo sie lachen, wo sie Rasmakan-Strategie gehen, wo sie mich waren. Im Astwatz, Mofsessi mit Jotso, Zorabor Zerkov Sratz Hanetz Ägyptosen. Ich schmeck. Wo sie mir ein Hanetz. Eile an die Matzo nere, wo die Paravoni sorgt, der Koschmanetz in Tänchen enthüllt, und ganz sanft hätte Witz. Arrat Zenki, Herr Janere, Arrat, wo er bei Mijama Tuzan, Astfazain, Nergorzum, Solizuno, Sanz, Jartuk Schurarez, Ambosch, Paravoni Sorke. Ore Jamanak, Paravoni Sorke, Aschkari, Amena Hazor, Petuzunder, Amena Hazor, Sorke und ոչ միայն եւ իրաց այն ժամանակվա տանկերը ինչն էին կարքերը կարքերով եւ զինվորներով մեկտեղ ծովի անդունդում փչացրեց եւ սրանք դուրս եկան կարճ եմ պատմում եկան քանանու երկիրը քանանու այդ ազգերը որ մեղք էին գործել սրանք ջարդեց իսրայելը աստծո զորությունով եւ ինքը սկսեց հաստատել այնտեղ աստվածապետություն Հետո հրյաներն ասացին մենք չենք ուզում որ Աստված մեր ղեկավարը լինի, այսինքն մեր պետության տեսակը լինի Աստված պետություն։ Մենք ուզում ենք ուրիշ ազգերի նման լինենք։ Նրանք չեն ասում որ թագավորությունը լավ բան է։ Նրանք ասում են մենք ուզում ենք ուրիշ ազգերի նման լինել։ Սրանք շատ տարբեր բաներ են։ Նրանք կարող են ասել մենք ուսումնասիրել ենք Մարդկային կազմությունը, հասարակարգը, տեսել ենք, որ թագավորությունը լավ բան է, ինչ կլինի Աստված, խնդրում ենք դու մեզ թագավորություն տուր։ Առաջինը մենք տեսանք, որ Սամուել մարգարեն ուզում էր Իսրայելը բնաջնջեր, բայց Աստված ասեց Միարը, թագավորություն են ուզում, թագավորություն տուր։ Անցան տասնյակ տարիներ եւ այս հրյաները աստծո առջեւ պղծություն գործեցին եւ այս պղծության համեմատ աստված սրանց փոխանակ օրհնելու անեծքներ եւ նզով կուղարկեց այս նզովքներից մեկը այն եղավ որ սրանց վերցրեց եւ ակսորեց Բաբելոն Սրանք շատ ծանր տարիներ էին եւ Երեմիա մարգարեն գրեց իր ողբ Երեմիա գիրքը շատ կարճ գիրք էր մեր ժողովրդի պատմության մեջ նույն բան եղավ Մովսես խորենացին գրեց իր ողբը եթե հիմա ձեզ ոչ ոք չասի որ թվիա կարդակ կիմանաք անցյալ տարի ա գրել Ճիշտ ինչ որ գրել է ողբի մեջ, այսօր կատարվում է մեր ժողովրդի հետ։ Ինչ է եղել։ Նայեք, ընդամենը աշխարհում այսօր 9-ից 9.5 միլիոն հայ կա։ Մոտավորապես 2.5-3 միլիոն Հայաստանում են, նույնքան Ռուսաստան։ Այդ որտեղից հավաքվեցի։ Աստծո ձեռքը մեզ նսով կարողարկել եւ մեզ ցրել աշխարհով մեկ։ Եվ այս ցրված մարդիկ ողբ էին կապում, լաց էին լինում, բայց այս ցրված անեծքի հանդիպած ժողովրդի մեջ կային մարդիկ, ովքեր Աստծոն հավատարիմ էին։ Ճիշտ Կիրակի, երբ որ տոնվում էր Սուրբ Կաչի վերջին տոնը, այս ընթերցումն էր, որ ուզում եմ հիմա իրար հետ կարդալ։ Շատ հետաքրքիր։ Տիրոջը ողորմությունն էր, որ չվերջացանք, որովհետև նրա գթությունը չպակասեց։ Նրանք ամենը առատու կնորոգվեն, քո ճշմարտությունը մեծ է։ Իմ հոգիս ասեց, Տերը իմ բաժինն է, Այս պատճառով
նրան պիտի հուսամ, Տերը բարի է իրեն ապավինողներին ու իրեն փնտրող հոգին։ Տիրոջ փրկության սպասելն ու լռությամբ հուսալը լավ է։ Ուրեմն Երեմյան, սա երրորդ գլուխն էր, 22 տունը, Երեմյան լացում էր Իսրայելի համար, լացում էր, որ Իսրայելը գերի է, որ տաճարը ամայի է, տաճարում էլ զոհ բան, դադարել են ամեն բանը, բայց ես Երեմյան տեսնում էր մարդկանց, հասարակ և պարզ մարդկանց, ովքեր Աստծուն էին կանչում։ Այսօրվա բուն հարցը մեզնից յուրաքանչյուրին հետևյալն է. Ինչ է Աստված տեսնում։ Մենք միշտ մեր հարևանին ենք ցույց տալի, ասում ենք գողը ավազակա խուժանա, լավ տուն ունի, լավ ավտո ունի։ Աստված գիտի դրա, բայց Աստված այսօր նայում է իր հավատացյալ ժողովրդին, հավատավոր մարդկանց, հավատավոր հայորդիներին, մեր ժողովրդին, որ եկեղեցի են գնում, որ Աստծոն աղաղակում են պատարակի ժամանակ, որ ձեռքեր են բարձրացնում և Աստծոն աղաչում։ Այդ մարդկանցից մի քանիսը այստեղ նստած են, ինչա Աստված տենում։ Ինչ են մեր ազգականներն ու բարեկամները տեսնում մեզ ընտանիքից ներս։ Արդյոք տեսնում են Եհովա տիրոջ Աստծո զավակներին, որոնք ամեն բան թողած աշխատում են Աստծո կամքը կիրառեն։ Ինչ են նրանք տեսնում։ Եվ ես Երեմիա մարգարեն պատմում եմ մի քանի բան, որ քրիստոնյան կարող է անել կամ անկեղծ հավատացյալը կարող է անել և Աստծուն հաճեցնել։ Տիրոջը ողորմությունն էր, որ մենք չվերջացանք, որովհետև նրա գտվությունը չպակասեց։ Թեև Իսրայելը ասես մեղքեր էր գործել ծանր, Աստծուն թողել կուրքեր էին պաշտում, ոնց որ այսօր մեր ժողովուրդը դա, էջ բան չունենան պաշտելու, հողը կա ու կա։ Կարծես բոլորի հույսը մի կողմա դրած, այսօր փաստաթղթեր եմ կարդում, երբ որ պատմիչները անաստված ոչ քրիստոնյա կուրքեր պաշտող հռոմեական պատմիչները գրում են քրիստոնյաների մասին, ասում են նրանց ոչ մեկի աչքին փողը չի գալի, եղած չեղած մեկը, կարան լրիվ ունեցվածն էլ տան ուրիշի։ Ինչի համար? Դրանով ցույց էին տալիս, որ իրենք մի ուրիշ քաղաք են ման գալի, երկնքի քաղաքը, երկնային Երուսաղեմը, որտեղ արդարություն և ճշմարտություն կա։ Ուրեմն այս մարդկանց մեջ կային համոզում ունեցող մարդիկ, ինչ էին նրանք համոզված։ Տերը բարի է իրեն ապավինողներին ու իրեն փնտրող հոգուն։ Եվ ես հայտարարությունը առաջին, որ անում են, ինչը, սա տիրոջ ողորմությունն էր, որ մենք չենք վերջացել, նրա գթությունը չի պակասել, թեև ազգովի մեղք ենք գործել, ընտանիքներում թագավորում ա մեղքը, բայց Աստված մի ուրիշ բան ասում ես, ասում ա սա Աստծո ողորմությունն էր, նրա գթությունը երբեք չի պակասել, դրա համար մենք դեռևս ողորմած, գթած Աստծո ձեռքերի մեջ ենք։ Այս տեսակ մարդիկ շատ հետաքրքիր բան են անում, նրանք ամեն առավոտ նորոգվում են, քո ճշմարտությունը շատ մեծ է։ Նորոգվել ինչը, օրինակ ես քնած եմ, խելքս տեղս չի, եսս չի, ենս չի, վեր եմ կենում, լվացում եմ, շորերս հակնում եմ, ոնց որ քելքս գլուխս ա գալիս, սա նորոգության փոքր մի ձևը։ Բայց նորոգությունը, բուն նորոգությունը քրիստոնյաներիս համար սկսվում ա առավոտյան աղոթքից։ Երբ մենք մեր կամա
գիտությամբ կամ անգիտությամբ արած բոլոր մեղքերի համար ներողություն ենք խնդրում, մեղային գալի եւ վստահում ենք, որ Աստված խաղություն եւ թողություն արեց։ Ուրեմն ամենօրյա մեղակալը շատ կարևոր բան էր։ Ինչ էին անում տաճարում։ Տաճարում առավոտը արևը ծագելուց եւ երեկոյան արևը մտնելուց գառնուկ էին զոհում։ Եթե դուք լավ հիշում եք ավետարանը, ասում է եւ երբ որ արևը մայր էր մտնում, շատ հիվանդներ բերեցին Հիսուսի մոտ, հա, ինքը բժշկեց։ Ինքը ժողովրդին ինչ էր ասում։ Դուք այդ գառնուկը տեսել եք, որ զոհում են, այդ գառնուկը ես եմ։ Ամենօրյա զոհը։ Ուրեմն այս նորոգվելը, հոգիով նորոգվելը, ամեն օր նորոգվելը, առավոտ կանուխ նորոգվելը շատ կարևոր է մեր համար, որովհետև մենք կանգնում ենք, գիշերն անցել է, ցերեկ է գալիս, նոր օր է բացվում, այդ նոր օրվա շեմին ենք կանգնում, եւ եթե այդ առաջի պահը, աղոթքը, աղաչանքը, մեր պաղատանքը ընդունելի լինի Աստծուն Հիսուս Քրիստոսի արյան միջոցով, ամբողջ օրը կսրբվի, կմաքրվի եւ մենք կարող ենք սուրբ եւ անապական մի կյանք ապրել Քրիստոսով։ Տերը թող մեզ առաջնորդի։ Մարգարեն, հիշելով այդ փոքրիկ մնացորդը, ինչ է ասում։ Ամեն առավոտ նորոգվում եմ։ Հիմա հերթը հասավ ինձ ու քեզ։ Ես ու դու այսօր Աստծո առջև հիմա կանգնած կարող ենք այս պնդումը անել։ Ես ամեն առավոտ նորոգվում եմ։ Տերը թող մեզ արժանացնի։ Եթե սխալ բաներ ենք անում, թող ինքը ողորմություն անի, շտկի մեր շավիղները, մեր ճանապարհները Աստվածային ճամփով ընթանալու շնորհ բարգևի։ Այստեղ կարծես թե միտքը խզվում է առաջի թվալուց, քո ճշմարտությունը մեծ է։ Երբ որ մարդիկ, հիշում եք Պոնտացի Պիլատոսն էլ, որ դատավոր էր, չէ՞, Հռոմի կայսրի ներկայացուցիչն էր, սա Հիսուսին ասեց, ի՞նչ է ճշմարտությունը, հիշում եք այդ տեղը։ Եվ Հիսուս չպատասխանեց, գիտեք, ոտև ես Պոնտացի Պիլատոսը նայում էր Հիսուսին ու չգիտեր ինչ է ճշմարտությունը, ճշմարտությունը ի՞նչ էր Հիսուսն էր։ Եվ այստեղ մարգարեն ասում է, քո ճշմարտությունը խիստ շատ մեծ է։ Աստծո ճշմարտությունը անձամբ Աստված է, եւ ինքը շատ է ուզում, որ այդ ճշմարտությունը մեր մեջ հաստատվի, տարածվի, ընդարձակվի, եւ մենք այդ ճշմարտությանը ծառայողներ լինենք։ Իմ հոգիս ասեց, Տերը իմ բաժինս է։ Ես ուզում եմ պատմեմ, երբ որ մի աղջիկ հարս էր գնում, օժիտ էին տալու։ Չեն տալու։ Կարող է շատ, կարող է քիչ, բայց օժիտ տալիս են։ Ճիշտ է, հիմա աշխարհում ազգեր կա, որ օժիտ չեն տալի, այդ տղեն, այդ աղջկան առնում է։ Եսի շատ սրա հետևանքն է շատ վատ, դանակը կարամացանի սիրտը, տանի թաղի ու այդ աղջկա ծնողները իրավանք չունեն ոչ մի բան առնել, ու աղջկան ծախել են։ Հարցի մյուս կողմը ինչ է, որ կային քրիստոնյաներ, կային հավատավոր մարդիկ Բաբելոնի այդ նեղությունների մեջ, այդ տանջանքների մեջ, որ անկեղծ սրտով ասում էին, Տերն է իմ օժիտը։ Հələ մի հատ եկեք այդ գաղթական ժողովրդին տեսնենք ինչ վիճակում էին։ Այս տարի այդ եղերնի 100 ամյակն էր, այս եղբարակցության պատմությունը, որ 21-րդ գլխին եմ հասել, դուք կտեսնեք, թե ինչ մարդիկ կորցնում են հոտերը, անասունները, տները, ծնողների
երեխեքին կնոջը ինչ ունի կործանվա։ Ու քշում են գերի, տղամարդկանց առանցին, կանանց առանցին, ճիշտ է սովետական Հայաստանում ժողովրդին չկոտորին, բայց նույն է եղավ։ Գալիս էին տուն, եթե մի թանկարժեք բան կա, հանում էին, եթե պեչի վառում էին, անասունները տանում։ Մեր գյուղում մի հատ մարդ է եղել, սրանց շահինենց են ասել, ամբողջ զորքն եկել, սրանց տունը շրջապատել, կարասներ են ունեցել, գյուղացի մարդ, աղքատ, գիտեք, հայ գյուղացին ինչ է, ես սովետը որ եկել է, սրանց լրիվ տկլորացրել, ինչքան անասուն կա վերցրել են, հավերը վերցրել, աքլորները վերցրել, մի հատ աքլոր չեն կարացել բռնել։ Ես ամբողջ ձորքը շրջապատե, գորացե, ճվացե, սափրոլը փախելը։ Ուրեմն, վերջ է, տարել են ամեն ինչ, այդ տունը բան չեն թողել, անկողիններն են տարել, կոշիկ, բան, ինչ կա տանը, մաքրե տարել են, ես հրամանատարն ասում եմ, ոչինչ, այդ աքլորը թումնա, յանի մեծահոգի է, ես աքլորը կանգնում էր ես ծառի վրա, այն թփի վրա ծուղրուղ էր կանչում։ Եվ ամբողջ գյուղում ասացված կար, ես ոնց որ Շահինենց աքլորը եմ, այսինքն բան չունեմ, ճիշտ ես Բաբելոն քշված մարդիկ ոչ մի բան չունեին, ոչ անկողին, ոչ տեղ, ոչ մի բան չունեին սեփականություն։ Եվ այստեղ կանգնում են մարդիկ, ասում են, մեր ունեցածը Տերն է, պատկերացնում եք մարդկանց վրա ինչքան ազդում։ Եվ սրա հետագա հարցը սա է, ես ու դու կարող ենք ասել մեր օժիտը, մեր ունեցածը Տերն է, թե էլ ինչ-որ բաներ ունենք։ Շատ, հա՞։ Ես նայած, ոնց ես հաշվում։ Օրակ չեմ անտեղյակ եք, թե չէ, ըտենց արտասահմանյան ընկերություններ կա, որ հաշվում են, ով ինչքան փող ունի հարուստներին, երկու տեսակ են հաշվել Ստալինին, երբ որ մահացել է, եկի արձանագրություն են կազմել, երկու հատ ծխամորճ ունեցել, գրել են, որ աշխարհի ամենաաղքատ մարդն է, երկու հատ ծխամորճ ունի։ Բայց մի հատ ընկերություն կա, կոչվում է Forbes ընկերություն, ես երբ որ Ստալինի ունեցված կհաշվել, ամբողջ սովետական միությունում ինչ կա հաշվելա, հող, անտառ, ջուր, որտեղ ասել է ինքը ինչ ուզեր կաներ, մարդկանց են գին են դրել հաշվել են, որպես իրա ստրուկը, որտեղ 10 միլիոն, ես ինչ տեղ նաքսել է, 20 միլիոն, են ինչ տեղը, 20 միլիոն, են ինչ տեղը, սա իրա սեփականությունն է ները, նայած ոնց ես հաշվում։ Եվ ես հաշվելը մեր սրտի մեջ մենք պտի ասենք, տեսեք ինչ ասեմ, ասում է իմ հոգու մեջ ասեց, այդ մարդիկ կանգնում էին, հոգու մեջ ասում էին, Տերն է իմ օժիտը, իմ բաժինը։ Սրանք երկրի վրա կոչվում էին սրբեր։ Եվ ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, որ դուք գիտեք, մենք բոլորս կարող ենք սուրբ դառնալ։ Ես շատ էի սիրում գիրք, այսօր ոչ մի հատ չունեմ, լրիվ նվիրեցի եղբարակցություն։ Այսօր եղբարակցությունը թողում է, որ ես այդ գրքերը օգտագործեմ, վաղը կարող է չթողնի, բայց մի հատ ինձ գիրք չեմ պահել։ Եվ այդ ձևի շատ կարանք մենք Աստծուն նվիրված լինենք։ Ես ուզում եմ այս բանի վրա մի քիչ ծանրանանք։ Տերը իմ բաժինս է, այս պատճառով նրան պիտի հուսամ։ Հիշում եք մարդիկ ինչի վրա են հույսերը դնում, ձյու վրա, էշի վրա, կամ հայրեն, եթե թարգմանենք, էդի ինչը, մեքենան են այսօր վաճառում։ Շատ, շատ հետաքրքիր է, առաջ ձիեք շեհարուսները, աղքատները հեշով են մանեք է, այսօր ավտոների տեսակներ են և այլն։
Եվ այդ ժամանակվա ամենամեծ մեքենաները կարքերն էին, Եգիպտոսի կարքերը, բայց այս մարդիկ ասում էին, այնքան ես Տիրոջը բաժնել այն բաժինը, դրա ապացույցը ինչ է, հույսս Տիրոջ վրա է. Երբ որ ես ու դու մենակ մնանք, մեզ հարց տանք, իմ հույսս Տերն է. Ես ես հիվանդությունիցս մի հատ օրինակ պետք։ Որ զանգեցի այդ ինձ բուժող բժշկին, որ հետևում էր ինչ էր կատարվում։ Ասի, ասում են, ես ինչ դեղը բանը, ես ինչ բանը լավ է, դուք էլ որ եկաք, այս բանը ասի։ Ասեց, ինչ ուզում ես խմի, ինչ ուզում ես կեր, ինչ դեղ ուզում ես խմի, կապ չունի։ Օհո, ասի, ուրեմն ես նուր չի վանդեմ, ես մինչև էլ չէի իմանում նուր չի վանդեմ։ Եվ տեսավ, որ այն ժողովրդը հայերեն մի հատ խոսք է, ասում է, վարյակ չունեմ, ոչ մի հնար չկար։ Այդ ժամանակը, որ հույսը կամ Տերն է, կամ էլ կործանումս գնա։ Ես շատ եմ խնդրում, մենք աղոթքի ժամանակ մանրամասը քննենք մեր կյանքը, տեսնենք արդյոք մեր հույսը Տերն է, թե չէ։ Թե մենք մարդկային խորագիտություններով, խորամանկություններով, պրիոմներով, մեթոդներով ուզում ենք Աստծո աչքը մտնենք, Աստծո աշխարհը տեսնենք, Աստծոն կարգին բաներ անենք, եվ ես հույսդ, երբ որ ամբողջովին դնում ես Տիրոջ վրա, հա, դա ապացույցն է, որ քո բաժինը, քո օժիտը Տերն է։ Ուզում եմ մի քանի այդ բաժինը Տերն է կարդամ։ Ճիշտ անգիր գիտեմ, բայց անպայման ուզում եմ կարդամ։ Ահա Տիրոջը աչքը իր մեջ վախցողների ու Տիրոջ ողորմությանը հուսացողների վրա է։ Ուրեմն Տերը կենտրոնացած է աշխարհում։ Մեզ թվում է, որ սրա նրա որսավորը ցույց են տալի տելևիզորներում, հեռուստացույցում, չէ։ Աստված կենտրոնացած է մարդկանց վրա, խեղճ ու կրակ, աղքատ, տկարությունով պաշարված մարդկանց վրա, որոնք վախենում են Տիրոջից։ Ուրեմն մենք պետք է հիշենք, որ Սուրբ Հոգու անունը Աստված է, Սուրբ Հոգին Տերը, վախի հոգի, իմաստության, ճշմարտության, հանճարի հոգի, բայց վախի հոգի է։ Երբ որ Աստծո հոգին մեր մեջ շարժվում է, մենք Տիրոջ վախում ենք քայլում և ընթանում։ Շատ հետաքրքիր է հաջորդը, այդ մենք երգ ունենք, երգում ենք հաջորդը, բայց կաշխատեմ ավետարանը կարդանք, 73-րդ ծաղմոսն է, մենք երգում ենք, չէ, տես սիրտս հալու մաշը լինում, հիշում եք, մարմինս ու սիրտս մաշում են, բայց Աստված իմ սրտի զորությունն է, ու իմ բաժինն է Հավիտյան։ Անցյալ օրը մեր քույրերից մեկը զանգեց, շատ տխուր էր, լացում էր, իրանց ազգականի երեխեն 21 տարեկան, քնած տեղը, ինֆարկտը խփե մահացել է։ Բոլորիս հետ կարա տենց է մի տես, ծանր բանը, որտև ասենք մեծահասակ մարդներ կասեին, լավ է, էլի հանգիստ մեռը, բայց բարդույթն է նա, որ ուճուր էր վրա 21 տարեկան։ Բայց մենք կտեսնենք, որ շատ բարդ է այսօրվա մեր կյանքը, մենք երեխեքին հոգս ենք անում, ցավ ենք քաշում,
խմելիկ, ուտելիկ, հագնելիկ առնելով, բայց նրանց սիրտը մարմինը մաշում է։ Աստված է, ասում է Դավիթ թագավորը սրտի սուրությունը։ Մի հատ տեսանք էս Դավիթը, որ էս Սամոսը գրել է ով էր, աշխարհի ամենամեծ պետության ղեկավարը։ Ինքան ոսկի ու արծաթ էր հավաքել տաճարը շինելու համար, հսկա տեղեր էր առանձնացրել, պահակներ կարգել, որ արծաթն ու ոսկին դնում էր փակի տակ չէր կարելի, բաց պահեսներ ունի, հարուստ մարդ։ Բայց մենք կտեսնենք այս մարդու ինքը հույսը այդ հարստության չի դնում։ Աստված է իմ սրտի զորությունը ու իմ բաժինն է, իմ օշիտն է։ Հիշում եք ինչ ամեհի զորավարներ ուներ Դավիթը, չէ՞։ Ինքն էլ հզոր մարդ էր, այդ Գողիաթը, որ եկավ, այդպես գազանի նման, ամեհի նման կանգնեց, ամբողջ Իսրայելը դողում էր թագավորն էլ հետը։ Դավիթը, որ գառնարած էր, ասեց, ես ով ես նրանից վախենում եք։ Հզոր մարդ էր Դավիթը, բայց տես ինչ փոքր սիրտ ունի, այս սրտի զորությունը Աստված էր, հավիտենական Աստված էր նրա սրտի զորությունը, և նրա օժիտն էր, և այդ օժիտը հավիտենական էր։ Ինչ հետաքրքիր մարդ է այս մարդ։ Շատ հետաքրքիրը 119-ն է, ամենաերկար Սաղմոսի մեջ, 57-ը տունը։ Դու իմ բաժինն ես, ով Տեր, խոստացա, որ քո խոսքը պահեմ։ Տես, մարդը կանգնել է աղոթքի, ասում է, դու իմ օժիտն ես, այս աշխարից ես բան չունեմ տեղափոխելու հավիտենականություն։ Ինչ գիտեմ, գիտես, ես բերանով շատ լավ բաներ կարամ պատմեմ, ինչ գիտեմ, ասում է, որովհետև ես քո խոսքը պահում եմ Տեր։ Եվ այսօր, որ մենք աղոթքի անենք, եկեք բոլորս մտածենք, արդյոք մենք տիրոջ խոսքը պահում ենք, արդյոք Տերն է մեր օժիտը, թե ոչ, Տերը թող մեզ ողորմություն անի։ Այս մտքերը շատ լավ են, մտքերը կարան շատ ընեն, բայց Աստծո զորությունը անպակաս է ամբողջ աշխարհի վրա։ Եվ մեզ վրա է, եթե անկեղծ լինենք ու նրան հավատանք։ Տերը բարի է իրեն ապավինողներին ու նրան փնտրողների ոգին։ Տիրոջ փրկությանը սպասելը, լռությամբ հուսալը լավ է։ Ես ամենադժվար բանն է, երբ որ մենք նեղվում ենք, մենք շատ խոսում ենք, մարդ ենք մանգալի, որ խոսանք մի քիչ հանգստանանք, չէ՞։ Ստե ինչ ասում, Դավիթն ասում է, նայեք, հա, այտենց չի, Դավիթն էլ երգերի մեջ ասում է, Սաղմոսների մեջ, չէ՞, լուր մնացեք ու իմացեք, որ Տեր են։ Երեմյան էլ ողբի մեջ ասում է, շատ հետաքրքիր բան ասում, տիրոջը փրկությանը սպասելը, լռությամբ հուսալը լավ է։ Ինչ է փրկությունը։ Փրկությունը հավիտենական փրկությունն էլ կա, որ մենք գնվում ենք Հիսուսի արյունով և հավիտենական կյանք ենք արժանանում, փառք տիրոջը։ Բայց մեր այս կյանքի մեջ են ընկնում են դեպքեր, իրավիճակներ, երբ որ մենք կոնկրետ փրկության կարիք ենք ունենում, ճիշտ է։ Եվ այս փրկությանը պետք է կարողանանք սպասել, սովորենք սպասել։ Այս մարդիկ, հիշեցնում եմ, որտեղ էին այս մարդիկ, երբ որ գրվում էր ողբ Երեմյան, սրանք տուն տեղ ընտանիք բան կորցրած ապրում էին Բաբելոնում, գերության մեջ։
Ես չգիտեմ, մեզից երևի քչեր են գերության մեջ եղել։ Դժվար բան է գերությունը, երբ որ ամեն ինչ թողած, ոչ մի բան չունես, դուրս ես գալի, տարիների վաստակդ, որդ մորդ թողած մի քանի տեղաշոր կամ անկողին, չգիտեմ ինչ, ամեն ինչ թողնում ես, ազգականների տես թողնում, ծանոթների տես թողնում, եւ սրանք ծանր բաներ են։ Լռությամբ տիրոջը հուսալ։ Մենք այստեղ նստածներս գոնե մի քիչ աղոթքի կյանքում, ես չեմ ասում լավ, բայց որոշ, չէ՞, թե ձերը շատ լավ, որոշ համեմատած ուրիշների հետ շատ լավ, բայց դե մի հատ ուրիշ բան ասում աղոթքի կյանքի մասին, ասմաց սովորեք լուր մնալ լռությամբ տիրոջը հուսալ։ Երբ որ ես առաջի անգամ, չեմ կարա թիվը ասեմ, լուր էի մնում աղոթքի մեջ, միլիոն հատ միտք էր գալիս մոտս։ Երբ որ խոսում էի, մտքերը գնում էին, փախնում։ Երբ որ մեր քույրերից ասում են, ինչ անենք, որ մտքերը ինձ սկսում են տանջել, մենք ասում ենք, աղոթքդ կիսած ձայնը, չէ՞, բուժմանա։ Բայց հետո կամաց կամաց սովորեցի լուր մնալը։ Ես հարցում եմ, ես հարցը տիրոջ առաջարկել եմ, լռությամբ սպասում եմ իր պատասխանը, սա շատ աղոթքի կարևոր բաղկացուցիչ մասն է։ Ինչ կարող ենք մենք անել, մենք կարող ենք այս երկու բանը սիրով գործադրել, տիրոջը փրկությանը սպասել, լռությամբ հուսալը, շատ լավ բան է, ասում է Մարգարը։ Տերը թող օրհնի, այսօր մենք էլ, ասենց ղարիբի նման, թափառականի նման, մեր ազգականների մեծ մասը ըստեղ այսինչ ու այնինչ երկրում են, ասենց ծանր վիճակի մեջ են, հարմար բան չի։ Նրանք էլով մինչև հիմա մտածում էին չենք գնալու, հիմա էլ են մտածում, թե գնանք։ Առաջ որ մեզ հարցնում էին, մենք ասում ենք մի գնանք, հիմա լուր ենք բանում, բան չենք կարող։ Եվ ես շատ եմ խնդրում, որ այսօր մենք քնից արթնանանք, առավոտները նորոգվենք, թարմանանք, մեր հավատքի կյանքը նորոգենք, մեր այս դժվար վիճակի մեջ տիրոջը ապավինենք, լռությամբ իրան հուսանք, մենք սովորենք, որ այս աշխարհի մեջ մեր օժիտը, միակ բանը, որ պետք է տանենք մեր հեսային Հիսուսին, ի՞նչ է նա, ինքը, Տերը, տիրոջմով մեր արած աղոթքները, տիրոջմով մեր անձը ուրանալը, տիրոջմով մեր խաչը վերցնելը, իրեն հետևելը, սքանչելի ողորմություն և օրհնություն է։ Հիմա մենք քարոզը լսեցինք, կարողա լավ էր, կարողա վատ, այս երկրորդական մի բան է, բայց մի բան կա, ինչ վերցրեցինք ստեղ մեր անձից, դրա համար եկեք Տեր ողորմյայի ժամանակ Աստծո նահոթենք, թող Տերը ողորմություն ունենա։